Ողջույն, ես Հայկն եմ եւ այսօր խոսելու ենք Հանակյոզի վարչական շրջանի տրանսպորտային հիմնախնդիրներից եւ մասնավորապես ցուցակների տարածաշրջանային առանձնահատկություններից։ Ինչպե՞ս ընտրեց հետազոտման հենց այս թեման, քանի որ ինքս գնալքում եմ Հանակյոզի վարչական շրջանում եւ ցանցան բախվելու ցուցակների փոխած խնդիրների, հետեւաբար ինձ համար արդյունավետ դեր շատ հետաքրքիր եղել ուսումնասիրել ցուցակների կոնկրետ այս տարածքում։ Այս աշխատանքի ընթացքում ես կփորձեմ ձեզ ներկայացնել Քանաքյազ Զեյթուն վարչական շրջանի հիմնական ցանումները առավոտյան ժամը 9-ին եւ երեկոյան ժամը 6-ին աշխատանքային եւ ոչ աշխատանքային օրերի ընթացքում։ Քանաքյազ Զեյթուն վարչական շրջանի տարածքը ունի բազմ առանձնահատկություններ, ինչպես նաեւ ունի բավականին խիտ տեղաբաշխված ճանապարհային ցանց։ Վարչական շրջանի տարածքը շատ կարևոր կապող օղակ է հանդիսանում Երևան քաղաքի եւ Կոտեք մարզի միջեւ, ինչպես նաեւ վարչական շրջանը առանցքային տարածք է մի քանի տարբեր շրջանների համար, ինչպես եկեն Ավանը, Մասիվը, Կենտրոնը, Արաբկիրը, որոնց 4-ին Քանաքյա Զեյթունը կապում է իր հիմնական փողոցներով։ Մենք գտնում ենք վարչական շրջանի գլխավոր առանձնահատկություններից մեկում՝ Հաղթանակ զբոսայգում, սակայն բարձրանանք վերև եւ վերևից սկսենք մեր ուսումնասիրությունները ցանումների վերաբերյալ։ Վարչական շրջանի հիմնական ցուցանումները տեղաբաշխում են Ազատություն գողթայի վրա։ Աշխատանքային օրերին առավոտյան եւ երեկոյան միշտ դեպի վար եւ դեպի վեր շարժող խոսքերն ինքնին հիմնականում ցուցանված։ Այս պահին գտնվում ենք վարչական շրջանի ամենածառայողված ոլորտներից մեկում, Ազատություն Մարգարյան աշխատանքի վրա, որտեղ այսօր երեքշաբթի օր առավոտյան ժամը 9-ին հավաքվել են տեղաբաշխված ցուցանումների։ Նաև շատ խիտ եւ ծանր ցուցանումների գոտի է համարվում Ազատություն բավարարյան աշխատանքը, քանի որ մարդիկ ցույց վարչական շրջանից աշխատանքից սենց Քանաքյազ Զեյթուն վերադառնում են այս ճանապարհով, այդ պատճառով էլ այս աշխատանքը միշտ դեր առաջացնում առաջանում։ Ցուցանումների վերածվ տեղաբաշխումը նկատի ունի 8 օրերի երեկոյան, քանի որ մարդիկ հիմնական քաղաքացիություն չեն գրում հանգստյան նպատակով, այդ պատճառով Ազատության փողոցի դեպի վեր բարձրացավ այն ուղղությամբ դեպի Թբիլիսիան խճուղի տարածքը միշտ երթահանված է լինում հենց 8 օրերին երեկոյան ժամը 6-ից սկսած։ Պատճառով ցավաց է լինում շաբաթի 3 օրերի երեկոյան Թբիլիսիան խճուղի ներքևիջով եւ Ազատության փողոցի ներքևիջով հարվածը, քանի որ մարդիկ քաղաքին վերադառնում երկօրյա հանգստից հետո։